Նման արձագանք չեմ տեսել, նաև Ադրբեջանի արձագանք չեմ տեսել։ Հանրային հերոստանգրություն։ Պարոն Մարուկյան, երեկ Ադրբեջանի նախագահը հայտարարություն արեց եւ նշեց Զանգեզուրի միջանցքի հետ կապված, ըստ նրա արդեն միջազգային հանրության մեջ ամրագրվել է այդ անվանումը ու նշեց, որ հայկական կողմը ի սկզբանե դեմ է եղել այդ գաղափարին, բայց հիմա փոխել է իր դիրքորոշումը, ուստ նրա արդեն միջանցքի հարցում կան լավ արդյունքներ։ Սա ինչպես ըստ ձեզ կարող ենք հասկանալ Ադրբեջանի նախագահի եկող այդ մեսիջները? Շնորհակալություն։ Քիչ անց տեղի կունենա նաև իմ Քայլը Խմբակցյան ներկայացնելու ճեպազրույցը, իրենց կարծնեք։ Ես ոչ մի տեղեկություն չունեմ, Հայաստանի Հանրապետության տարածքով ոչ մի միջանցք չպետք է տրվի Ադրբեջանին։ Եթե խոսքը գնում է ապա շրջափակման մասին, բնականաբար ապա շրջափակման մասին կարող ենք խոսել։ Սահմանները բոլոր կողմերից պետք է բացվեն, վաղ թե ուշ։ Բայց Հայաստանի Հանրապետության տարածքով որևէ միջանցք տալուն ես դեմ եմ։ Մնացածը ճշտեք իշխանություններից, ինչ են խոսում եւ ոնց հարինում։ Բաքվից ևս արձագանքել են սահմանազատման ու սահմանագծման աշխատանքներին եւ կողմ են արտահայտվել այդ երակողմ հանձնաժողով ստեղծելուն։ Ինչ է կարծում, ժամանակն է, որ ստեղծվի այդ հանձնաժողովը։ Վաղ թե ուշ պետք է լինի նման հանձնաժողով, այլ բանա ինչ լիազորությունները ոշտված եւ այլ բանա արդյոք այդ հանձնաժողովի արդյունքները ենթակա են լինելու խորհրդարանի կամ սահմանադրական դատարանի եզրակացության ու խորհրդարանի վավերացմանը։ Այս պահին որևէ փաստաթուղթ չունենք հանձնաժողով ստեղծելու վերաբերյալ, եւ այդ խոսակցությունը ինչ որ մեր հրավիրած արտահերնիստի ժամանակ ինչ խոսել ենք, այդ մակարդակում էլ մնացել է։ Ազգ Սերջե, 2 հարց, առաջինը առաջարկը, որ արվել